Ժենգյալով հացի անուշ հոտով, փախլավայի քաղցր համով արցախցիները գորգերը փռած հրավիրում են իրենց տուն։ Ոնց որ Ստեփանակերտի հրապարակը լինի երազայգին, ասում են մեկը մյուսին։ Մեզ բոլորիս այսօր համախմբվել է նորից մեր արցախյան ժենգյալով հացի համը, հոտը, ու մենք այսօր վերջապես մարդկանց դեմքին նորից ժպիտ ենք տեսնում, նորից որ իրար տեսնում ենք, հարցում ենք ոնց ես, արդեն ասում են ոչինչ, լավ եմ։ Արցախի մասին երգող մարդիկ զարմանում են, ինչքան ուժեղ է ժողովուրդը։ Ես տեսնում եմ ու իրական հուզվում եմ, որովհետև այս ժողովրդին անհնարին է հաղթելը, ու այս ժողովրդը դեռ այս ամեն ինչից հետո, ցեղասպանվելուց, պատերազմներից հետո, բռնի տեղահանվելուց հետո, դեռ երբ որ հույս հավատ ունի վերադարձի ու ստեղծագործելու, արարելու, ես միայն ու միայն խոնարհում եմ իմ ժողովրդի առաջ։ Արցախի դրոշով փոքրիկները պարում են մի պահ, կարծես մոռացած, որ հայրենիքը հիմա շատ հեռու է։ Եթե թորքերը դղան օպեն, շատ փիզևիա։ Որտեղ թորքերը դխլող կոտրան, եկեղեցիները, տները, վեշերը լոխանալն օպեն։ Մեր տների վազեքը հունց վեր կոտրան, եկան մեր տոնի մեջ եշի, բայց ուզում վեր օպեն, մունք ազատնինք, բեն, ճանապարհները պետքան ինքան ինքան Ղարաբաղ մի լավ ապրինք։ Փոքրիկ Լյոշայի բոլոր արցախցիների երազանքն է նույնը, բոլորի խոսակցություններն են տանում Արցախ։ Ամեն անգամ նույնիսկ եկեղեցի մտնելուց աղոթքներում միշտ այդ եմ հնչեցնում, որ անպայման վերադառնամ հայրենիք, իմ տունը, իմ դպրոցը, որովհետև ստեղ հարմարվելը։ Այստեղ բարեգործություն չեն ուզում արցախցիները, աշխատում են արցախյան նախշերով կերամիկա են արտադրում, 3 անգամ թրծում են նյութը, որ ավելի լավը դառնա։ Մեր գյուղի տողի Սուրբ Հարություն եկեղեցին ներկայացնում են որպես ալբան ուդիական եկեղեցի այս պահին թուրքերը, եւ մենք չէ պիտի ասենք, որ դա մերն է բոլոր սոցիալական հարթակներում, քանի որ հիմա այս պահին չեմ կարծում, որ ինչ-որ միտեղ միջազգային հանրությունը մեզ կլսի։ Պետք է պինդ մնան, որովհետև լավ օրեր գալու են Ստեփանակերտի հրապարակում, ինչպես երազայգում։ Գանը Մովսիսյան, Առաքել Օհանյան, Հայլուր։